նաև հնարավորություն է տալիս հանցանքի համար նշանակել մեկ հիմնական պատիժ, մեկ կամ մեկից ավելի լրացուցիչ պատիժներ, սա ընդհանուր տրամաբանության ուրեմն իմաստով։ Եվ նաև ունենք դրական վիճակագրություն, դրական դինամիկա, իմ ձեռքի տակ է գտնվում 21 թվականի մի հատվածի վերլուծությունը, այդ թվում պատահարներից տուժած անձանց տոկոսային վերլուծության իմաստով, որին երևի իրավական այսպես անդրադարձ հետո ձեր թույլտվությամբ ես կանդրադառնամ։ Բազմիցս նշվեց բալային համակարգի ներդրման նպատակահարմարության վերաբերյալ։ Ես հավելեմ, որ այդ համակարգը ներդրվելու պարագայում անգամ պետական վիճակագրական հաշվառման տվյալներն են հաշվի առնվել, թե հատկապես որ ճանապարհատրանսպորտային պատահարների պարագայում դա նախատեսվի, այն պատահարների, որոնք օրինակ հիմնականում դառնում են խցանումների պատճառ կամ չգիտեմ առավել վնասակար հանրային վնասակարություն են ենթադրում կամ գուցե նաև քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածով նախատեսված հանցանքը։ Շատ կարևոր ենք համարում մեր դիրքորոշման իմաստով, որ բալային համակարգի ներդրումը կոչված էր ապահովելու ոչ խտրական ազդեցություն իրավակարգավորումների իմաստով, որովհետև եթե ժամանակագրությամբ նայում ենք, իսկապես ի սկզբանե եղել է տուգանքը որպես նյութական միջոց վարքագծի վրա ազդելու պատասխանատվության միջոց, որից հետո նախատեսվել է նաև այս վարչական դուժի տեսակը։ Ինչ է նշանակում ոչ կտրական ազդեցություն։ Այո, իսկապես տուգանքը որպես նյութական պատասխանատվության միջոց կարող է, ինչպես ասում են, սոցիալական տարբեր կարգավիճակներ ունեցող անձանց վրա տարբեր ազդեցություն թողնել։ Բալային համակարգի ներդրման առանցքային հիմնախնդիրներից, առանցքային նպատակներից մեկը եղել է հենց անկախ սոցիալական վիճակից, բայց գուցե նաև համակցված տուգանքի հետ որոշակի ազդեցություն թողնելը հասարակական հարաբերությունների առկա իրավիճակի վրա։ Ինչ վերաբերում է այստեղ այն հարցին, թե մենք ունենք, թե չունենք կրկնակի պատասխանատվության հիմնախնդիր։ Կարծում եմ ամբողջ խնդիրը կայանում է կամ գալիս է նրանից, որ կուտակված բալերը մաս-մաս կամ տարաժամկետ հանվում են։ Եվ սա առաջին հայացքից է, ոչ միայն առաջին հայացքից, այլ նպաստ այն անձի, ով ունի այդ բալային համակարգը։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 129-3 հոդվածը, որը նախատեսում է թվարկում է, հղում է կատարում այլ հոդվածների և նախատեսում է վարորդական իրավունքի կասեցում։ Այստեղ է կարծում եմ պրոբլեմը և մեր դիտարկմամբ մենք չունենք կրկնակի պատասխանատվության անթույլատրելության սկզբունքի խախտում զուտ այն պատճառով, և նաև նշվեց այստեղ, որ եթե վարորդը կատարել է այնպիսի արարքներ, որոնց համար բալային համակարգից արդեն իսկ հանվել են միավորներ, և կատարում է 129-3 նախատեսված որևէ արարք, այս արարքի համար ինքնուրույն, առանձին, ոչ մի պատասխանատվություն չի կիրառվում, սկսած տուգանքից և այլն։ Սա նշանակում է, որ որպես հետևանք, վարորդական իրավունքի կասեցումը ծագում է ամենավերջում կատարված այն արարքով, որի համար, ելի եմ ասում, տվյալ նորմի սանկցիայով նախատեսված տուգանքը առանձին չի կիրառվում։ Սա նշանակում է, վարորդական իրավունքի կասեցումը ուղիղ կապ ունի ոչ թե այն առանձին հոդվածների հետ, այլ ուղիղ կապ ունի 129-3 հոդվածի հետ։ Պարզապես, իրոք, այո, բալային համակարգը կառուցված է այնպես, որ բալերը մաս-մաս են հանվում։ Հիմա օրինակ, եթե 9 միավորը կամ 4 միավորը կամ 5 միավորը, ինչքան նախատեսվածներ, միանգամից հանվեր, գուցե այս խնդիրը չծագեր, գուցե։ Եվ բացի դրանից, օրենսդրական նախաձեռնության համատեքստում մենք օրինակ կարծել ենք, որ դուք ոչ միայն կրկնակի պատասխանատվության անթույլատրելության սկզբունքի առումով եք հարցը ներկայացրել, այլ ընդհանրապես բալային համակարգի նպատակահարմարության, որովհետև նախագիծը ես տեսա, այն բոլոր հոդվածներում, որտեղ նախատեսված էր այդ տուգանային միավորը, առաջարկում էր հանվել, այսինքն այստեղ միայն դա այդ խնդիրը չի, որպես հարակից կամ երկրորդ խնդիր, ընդհանրապես բալային համակարգի նպատակահարմարության հարցն եք դուք բարձրացրել։ Ես, ինչպես խոստացել էի, փորձեմ ներկայացնել մի քանի տվյալ։ Պարոն Խաչատրյանն էլ նշեց, որ տոկոսի հարկի ես խուսափեմ նշելուց, թե քանի տոկոսով է գործում, տեխնիկական պատճառները դուք ինձնից շատ լավ գիտեք, այն իրադրությունում ինչ չափով հիմա գործում է, օրինակ, խոսքը վերաբերում է 21 թվականի առաջին 8 ամիսների վիճակագրությանը, օրինակ, գրանցված պատահարներից 1184 կամ 30.1% զոհերից 46 կամ 20.6% վիրավորներից 1509 կամ 35.8% տեղի ունեցել Երևան քաղաքում, այն դեպքում,
Երմինչև բալային համակարգի ներդրումը պատահարների զոհերի ու վիրավորների թվի 45-50%-ը արձանագրվում էր Երևանում։ Նույն ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրվել է զոհերի թվի 50-ով աճ, սակայն Երևան քաղաքում զոհերի թիվը աճել է 13-ով, այսինքն զոհերի թվի ընդհանուր աճի միայն 26%-ն է բաժին ընկնում Երևան քաղաքին այն դեպքում, երբ պատահարների 30.1%-ն է տեղի ունեցել Երևանում, կամ ընդհանուր պատահարների քանակի աճի 53.7%-ը բաժին է ընկել Երևանին։ Ինքնին հասկանալի է, որ այս վիճակագրական տվյալները մեզ ցույց են տալիս դրական դինամիկա։ Երևի թե այսքանը, շնորհակալություն։